Ան Սիմոնյան, ես ուզում էի հասկանայի Հայաստանում գրանցված ընկերությունների արգելքի առեղծվածը, այլ ոչ թե Բերմուդյան եռանկյան առեղծվածը կամ բազմ այլ առեղծվածներ։ Հիմա Աերոֆլոտ ինչի է գնացել գրանցվել Բերմուդյան եռանկյան հենց մեջտեղում կամ գագաթներից մեկի վրա, անկեղծ ասած չգիտեմ, ենթադրում եմ, որ հարկային արտոնությունների խնդիր կա։ Ենթադրում եմ, հայկական գրանցում ունեցող օդանավակայանները արգելվել են անվտանգության պատճառով, վատ համբավի, միգուցե ոչ այն իմաստով, որ այս օրենքում է նախատեսված, բայց անվտանգության առումով վատ համբավի պատճառով են դրանց մուտքը արգելվել։ Դե չէ Աերոֆլոտը գրանցված է Բերմուդյան եռանկյունում, չգիտեմ, էլ որ ընկերությունը որ կղզում է գրանցված, էլ որ ընկերությունը ինչ օֆշորային սխեմաներով է գրանցված, որպեսզի իր հարկերից խուսափի կամ լավագույն հարկային պայմաններ ստեղծվի, ինձ ինչ, մեզ ինչ, Հայաստանի Հանրապետությանն ինչ։ Այնպես որ ձեր եզդափակիչ ելույթում խնդրում եմ կոնկրետ ասել, ինչն է եղել պատճառը և ինչ ակնկալիքներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ունենան։ Երկրորդ հարցը, ես ասում եմ, Ryanair-ի մուտքն էր շուքով նշվել, ոչ թե Wizz-ի, ոչ թե Fly One-ի կամ Fly Arna-ի կամ այլ low cost-երի, Pabeda-ի կամ չգիտեմ Elium։ Խոսը գնում է կոնկրետ Ryanair-ի մասին, խնդրեմ կոնկրետ պատասխանել, էլի որևէ կղզի չտանել, չնայած էլ է կղզի։ Կոնկրետ ասել, Ryanair-ը շուքով իր մուտքը նշվեց, մի քանի թռիչք կատարեց, հետո ասվեց Ryanair-ը դադարեցնում է իր թռիչքները դեպի Հայաստան COVID-ի պատճառով, տրամաբանական է, ոչ մեկ ձեզ դրանում չմեղադրեց, հիմա էլ մեղադրանք չեմ մնչեցնում, ասում եմ ուղակի կոնկրետ Ryanair-ը միտք ունի Հայաստան շահունակել իր թռիչքները, թե այդ մի քանի գեղեցիկ թռիչքներ, այդ մի քանի գեղեցիկ մարկետինգային կամպանիաներ։ Շնորհակալ։